Եվ այսպես ուշադրություն։ Առաջին մեծ բացահայտումը արեց Սեյրան Սարոյանը գեներալ Երբ Մանվել Գրիգորյանին։ Իրավապահները բռնել էին մեծ հանցագործության վրա բանակից թալանի գործով։ Սարոյանը ասաց, որ պետությունը ոչ ոքի չի անտեսել գեներալներին, տվել է մեծ ունեցվածք, գործարաններ, տարածքներ, բիզնեսներ, հնարավորություն է տվել բանակից հետո կյանքը շարունակելու արդեն բիզնես դաշտում։ Այսինքն մեր գեներալները չեն մնացել սոված, այլ մնացել են արդեն պետության հաշվին հարուստ դարձած մարդիկ, ովքեր ձեռք են բերել դղյակներ, շատերը ձեռք են բերել պետական կառույցներ, դրանք դարձնելով իրենց սեփական դղյակը։ Սրանք ունեն ամեն ինչ, խոսք են գեներալների մասին, ովքեր որ ոչ մի լավ բան չեն արել այս պետության համար, ձեռք են բերել վայրենու համբավ, մարդասպանի համբավ, և հետո էլ շարունակել են թալանը բանակից։ Այս դեպքում անտեսվել են այն զինվորականները, ովքեր որ սահմանին կանգնած չեն թողել, որ թուրքը առաջ գա, բայց անգամ զենք չեն ունեցել տղաները։ Այն դեպքում, երբ Երևանի կենտրոնում բարձրանում էր գեներալների դղյակները դեպի վեր, թափ էր առել մեծ շինարարություն, սարքում էին մոնումենտի այգիներ իրենց համար դղյակներ, Երևանում կա հազարավոր դղյակներ, որոնք հիմնականում անօրինականությամբ են ձեռք բերվել։ Եթե գնա քրեական գործերի շարք, կբացահայտվի, որ շատերը անօրինականություններով եկել հասել են մեծ ունեցվածքի։ Ինչ պետք է արվի? Խլել ամբողջ ունեցվածքը պետականացնել, սննկացնել դրանց, ըստ էության դաժան է։ Եվ այսպես, այն մարդիկ, ովքեր ապօրինի հարստացել են, թող այս տեսանյութը դիտեն, ովքեր որ գիտեն, որ իրենք այո ապօրինի հարստացել են, գնան ուղիղ համապատասխան մարմիններին դիմեն, ասեն այսքան գաղտնի փող ենք դիզել անօրինական ճանապարհով, ուզում ենք վերադարձնել պետությանը, և այդ դեպքում որևէ մեկի նկատմամբ իրավական հետապնդում ըստ էության չպետք է լինի, որովհետև վերականգնելը այլ բան է, և թալանելը, մերժել, որ ինքը թալանող է, այլ բան է։ Վերականգնողները անգամ պետք է ձեռք բերեն հարգանք ժողովրդի շրջանակներում։ Եթե դուք հարստացել եք պետությունից թալանելով, ինչքան որ թալանել եք, տարեք տվեք պետությանը, ինչքան էլ որ թալանի արդյունքում արդեն բիզնես անելով եք աշխատել, այդ պահեք ձեզ, արդեն գնացեք օրինական հարկեր վճարելու։ Այսպես պետք է խոսել տվյալ մարդկանց հետ, շատերը ինձ թվում է, որ կհասկանան, իսկ ովքեր որ չեն հասկանա, արդեն բռնագացման օրենքը դրեք, մինչև վերջ գազ տվեք, տարեք անգամ սննկացման այն մարդկանց, ովքեր որ դոդ են և չեն հասկանում, որ եթե տարել են մեր գրպանից ու պետք է դնեն տեղը։ Հիմնականում սրանք Սերժ Սարգսյանի ծանած մարդիկ են, այդ որ ասում են Քոչարյանը ունի դղյակ, Քոչարյանը ունի միլիարդ, Ռոբերտ Քոչարյանի դղյակը պետությունն է տվել, պետությունը տվել է տուն Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին տվելա, նաև պետք է տար Սերժ Սարգսյանին, Նիկոլ Փաշինյանին է տալու, եթե Նիկոլ Փաշինյանը այլևս երկրի ղեկավար չլինի, Նիկոլ Փաշինյանի անվտանգությունն ապահովելու որպես երկրի նախկին ղեկավար։ Այսինքն, եթե դուք մի բանը գիտեք, որ դա օրինական է ու դա օրինական արվել է, բայց դուք դա անօրինական եք ներկայացնում, սա շատ սխալ է, ի դեպ։ Եթե հարց տան, ում եք մեղադրում Հայաստանը կործանելու մեջ, եւ դրվի տարբերակներ Քոչարյան, Սարգսյան, Փաշինյան, Լևոն Տեր-Պետրոսյան, բոլոր մարդիկ աչքերը փակ կգնան և կասեն Սերժ Սարգսյան, ամեն ինչ Սերժ Սարգսյանի մեղավորությամբ եղա, և ասում են ինչքան գետնի երեսին, այդքան էլ գետնի տակնա, ամեն ինչ ջարդվեց բոլորի գլխին կոնկրետ Սերժ Սարգսյանի ձեռքով։ Սերժ Սարգսյանը պետք գար իշխանության, մարտի մեկը եղավ, կցեցին Քոչարյանի վրա, այսօր էլ չեն կարողանում ապացուցել։ Դրա համար էլ Ռոբերտ Քոչարյանը հրաժարվեց համագործակցել Սերժ Սարգսյանի հետ ընտրությունների ընթացքում, որովհետև Սերժը բոլորն էլ գիտեն, թե ով է։ Եվ այսպես ուշադրություն, խոսելով նախկին իշխանությունների ձեռք բերած ունեցվածքի մասին, նրանց տների մասին, նրանց բիզնեսների մասին, նաև չպետք է մոռանանք Հայաստանում ամենաշատ հարկ վճարող ընկերությունների մասնավոր բիզնեսներ են, որոնք ըստ էության պետք է լինեին պետական, և առաջինը Հայաստանում ամենախոշոր հարկ վճարող ընկերությունը դա Զանգեզուրի պղնձամոլիդենային գործարանն է, որը ըստ էության ապահովում է Հայաստանի Հանրապետության
բյուջեն։ Ամենաշատ արկ վճարողներից են նաև Երևանում սուպերմարկետների ցանց ունեցողները տարբեր հանքերից հետո իհարկե, իսկ Հայաստանում հանքերը բաժանված են կոնկրետ անձանց միջև։ Հանքերի է տիրապետում նաև Գագիկ Ծառուկյանը, Հայաստանում Ծառուկյանին է պատկանում ամենամեծ խաղատներից մեկը, Շանգրի-լա խաղատունը, Ծառուկյանին է պատկանում Փարավոն ռեստորանը, որը համարվում է կրկին Հայաստանի ամենամեծ եւ ճոխ ռեստորանը, եւ հիմնականում խոշոր ընկերությունները ստացվել է այնպես, որ հայտնվել են այդ մարդկանց ձեռքերում, եւ բիզնեսով հիմնականում զբաղվում են այն մարդիկ, ովքեր որ նախկինում եղել են իշխանության կամ ինչ որ ձև այդ իշխանության համար ժամանակին ձայն են հավաքել։ Սերժ Սարգսյանը կարծես բաժանել է, թե ով ինչով պետքա զբաղվի եւ որ բիզնեսում պետքա ներդրում ունենա եւ այդ բիզնեսում մենաշնորը լինի իրենը։ Հայաստանի համար կարեւոր հնարավորություններ կբացվեն, եթե Հայաստանը պետականացներ ամբողջ հանքերը եւ հանքերը աշխատեին պետական մակարդակով, այլ ոչ թե հանքերը վաճառվեին անձանց վրա եւ լիներ սեփական բիզնես։ Հայաստանի ունեցվածքը պետքա տնօրիներ պետությունը, այլ ոչ թե բիզնեսմենները։ Այսօր ամենակարևորը Հայաստանը ունի ջուր, ինչը եւս իր վերահսկողության տակ չի գտնվում։ Ջուրը ֆրանսիացիներինն է, լույսը եւ գազը ռուսներինը, հանքերը մասնավոր են դարձել եւ Հայաստանը չունի ոչինչ։ Պետական մակարդակով ոչինչ չեն աշխատեցնում, ոչինչ չեն ստեղծում եւ ինչը դարձել է մեծ խնդիր մեր պետության համար, պետությունը այդպես չպետք է վարվի եւ պետք է տիրապետի հանքերին, պետք է տիրապետի ամբողջ պետական հարստությանը, եթե արդեն մնացել է, որով պայմանավորված կլինի նաեւ Հայաստանի փոփոխական բյուջեն, պետականացնել ամբողջ մեծ ռեսուրսները Հայաստանի համար, որոնք եղել են բնական ծակումով, այսինքն հանքերը, ջուրը, լույսը եւ այլն։ Պետությունը պետք է այդ ամեն ինչը գնի այժմյան սեփական աղբերերից եւ տնօրենի հենց ինքը։ Հետեւաբար երկիրը կունենա մեծ բյուջե, կլինեն գների նվազումներ եւ միլիարդատերեր չեն աճի ու Հայաստանին հետո կողքից չեն նեղի եւ այդ փողերը կմնա Հայաստանում եւ երկրից դուրս չի գա։ Այս ուղղությամբ արժե մտածել եւ ասելով, որ չունենք ոչինչ, չկա, միայն հարկ վճարեք, պետք է մտածել ժողովրդի սոցիալական վիճակը լավացնելու մասին, ամբողջ աշխարհ առաջ է գնում, իսկ Հայաստանը հետ, սա անընդունելի է։ Ռեկապարությունը միայն հարկեր վերցնելու, ասֆալտ անելու համար չէ։ Նրա համար է, որ ժողովրդի կյանքը բարելավվի ոչ թե 1%-ով, այլ 100%-ով, որ մարդիկ իրենց մաշկի վրա զգան, որ փոխվել է ինչ-որ բան։ Եթե փող չկա, ուրեմն երկրից այնինչ տարել են սեփականացրել, պետականացրեք, ամբողջ պետական համակարգը ձեր ձեռքում է, իսկ ինչ Հայաստանին է, դա պետք է լինի Հայաստանի ժողովրդին, այլ ոչ թե բիզնեսմեններին։